Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Արդ Նյուզայմի եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի մայիսի 24-ի հերթական թողարկումը, տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը, բարի երեկո։ Չեխ գործարարները կայցել են Հայաստան, հետաքրքրող ոլորտներն են ավիացիան, տեքստիլը և վերականգնվող էներգետիկան։ Հայաստան-Չեխիա հարաբերությունները բարձր մակարդակի վրա են, առկա է համագործակցության մեծ ներուժ, ամփոփելով Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորած պատվիրակության այցը Չեխիա, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Տերյանը, որը պատվիրակության կազմում էր, Արմենպրեսի հետ ուրույցում նշել է, որ այն լրացուցիչ խթան է Հայաստանի ներդրումային հնարավորությունները ներկայացնելու նոր գործընկերներ գտնելու առումով։ Մեր հարաբերությունը Չեխիայի հետ զարգանում են, անցած տարի 2022 թվականին մոտ 2 անգամ աճել է մեր առևտրաշրջանառությունը եւ կազմել է 116 միլիոն եւ մենք տեսնում ենք այս տարի, որ նույն տենդենցիան պահպանվել է։ Այսպես, եթե ամփոփել առաջի 4 ամիս 2023 թվականին, նույնպես մոտ 2-2.5 անգամ մեր առաջարկությունը աճում է։ Անդրադառնալով Չեխիայի վարչապետի Մամուլի ասուլիսին, որտեղ խոսվեց նաև չեխ գործարարների նախաձեռնություններից, որոնցից մեկը Հայաստանի Հանրապետությունում փոքր օթանավեր արտադրելն էր, նշեց։ Հանդիպեցի այդ տնտեսվարողների հետ, Չեխական ընկերության հետ, համել իրանց հայկական պարտների հետ եւ այո, այդ քննարկումը արդեն արկայական է։ Եվ մոտակա ժամանակ Չեխիայի գործընկերները պատրաստվում են այցելեն Հայաստանը եւ արդեն նայն այդ տարածքը, որը իրենց առաջարկել է հայկական պարտները։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալի խոսքով չեխ գործարարները հետաքրքրված են նաեւ արևային պանելների արտադրությամբ։ Ես նշեմ, որ միայն ինքնաթիռ այդ փոքր ավիացիա ինքնաթիռների մասին խոսք չեր գնում, այլ ոլորտներում նաեւ գտան գործընկերներ մեր Հայաստանի տնտեսվարողները, դա քան տեքստիլի ոլորտից է, արևային պանելների ոլորտից է։ Ես եմ ասում, որ դաշտը եւ ոլորտները, որի շրջանակներում եղել են քննարկումներ եւ պայմանավորություն, շատ ավելի լայնն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Երևանում ներկայ է գտնվել կառավարության աջակցությամբ հիմնվող տեխնոլոգիական կենտրոնի հիմնարկեցի արարողությանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում ներկա է գտնվել Դալան տեխնոլոգիական կենտրոնի հիմնարկեցի արարողությանը։ Ծրագրի պատասխանատուները նշել են, որ տեխնոլոգիական կենտրոնն ունենալու է 158000 քառակուսի մետր ընդհանուր տարածք, առաջարկվելու է 3000 աշխատատեղ, բաղկացած է լինելու 22 հարկից եւ ներառելու է 34000 քառակուսի մետր գրասենյակային տարածքներ։ Կենտրոնը կներառի նաեւ գիտակրթական կենտրոն, ցուցահանդեսների սրահ, կոնֆերանս դահլիճ, միջոցառումների դահլիճ, հյուրանոց եւ այլն։ Ներդրումային ծրագիրը հատվում է 125 միլիոն դոլար։ 4-ի փոխարեն 5% վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը վերանայել է Հայաստանի Հանրապետության տնտեսական աճի կանխատեսումը։ Փետրվարին կանխատեսած 4%-ի փոխարեն 3 ամիս անց վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը թարմացրել է Հայաստանի 2023 թվականի տնտեսական աճի իր սպասումները, դարձնելով 5%։ Զեկույցում առանձնացվում են նախորդ տարի Հայաստանում գրանցված տնտեսական բարձր ցուցանիշները արդյունաբերության, ծառայությունների, տրանսֆերտների և այլ ուղղություններով։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի մասնագետների գնահատմամբ այս տարվա երկրորդ կեսից Հայաստանում տնտեսական աճի տեմպը կդանդաղի, միջազգային կառույցները ավելի ցածր աճ են կանխատեսում, քան Հայաստանի կառավարության թիրախավորած 7%-ն։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը հաջորդ տարի ևս Հայաստանում 5% տնտեսական աճ է կանխատեսում, այս դեպքում նախորդի համեմատ սպասումները ավելացրել է 0.2%-ով։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Մայիսի 24-ի դրությամբ Հայ Էկոնոմ Բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 383, վաճառվում 389 դրամով։ 1 եվրոն գնվում է 409, վաճառվում 423 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.75, վաճառվում 4.98 դրամով։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։